Վարդան ջան, էսի ինչքան ժամանակ է էս պահը կա։ 4 ամիս է արդեն։ 4 ամիս է։ Աղոթում եմ որ գիշեր, աղոթում եմ, աղոթում որ պայրը սաղ եմ մնացել, հավատա։ Հավատում եմ ախպերս, հավատում եմ ինձ։ Հիսուսից ուժեղ տղա չկա։ Ես էլ տենց սրտանց իմ կողմից քեզ հայաթ հետ կապված, դու դարպաս իմ կողմից փոխեմ, էդ էլ իմ կողմից ախպերս քեզ չգերես։ Ապրես մեր կյանքի։ Սաղ մոշնի ակուրատի ձևերով։ Ապրես մեր Ես էլ իմ Dengbêjê me, hunermendê me. Nav me da çi merî hebe, em û ermenî em biran e, ku hebe. Վարդան ջան, մենք աղբերներ ենք։ Որ դե ուզում անի, մեր մեջ տարբերություն չկա ու չի լինի։ Նեղ օրերին, ուրախ օրերին միշտ մենք իրար կողքն ենք եղել։ Գելը բրա, em îro hatine ser Vartanê birê xwe. Vartan birê me yî gelekî berê ye, hevalê min î lap e baş e. Em kêlekê bisenin, kê çi kare, em alî birê xwe bikin, em bînin toga mesên Եզդիների ուրախության մեջ, մեր ուրախության մեջ, գաս ախպերս, ու մեր հայ ժողովրդի մեջ, ուրախ առիթների համար ախպեր, գաս մեզի ուրախացնես, քու ցավը տանեմ, Աստված այդ օրը բերի ապաքինվես բրած։ Բերել է, բերել է, ինքը իմացեք ապաքինվել է ախպեր ջան։ Թավակա մնո հեյա, քեվա չի կարեմ ալի բրի խու բկան։ Ոնց որ ասեց ախպերը, մենք էլ եզդի ժողովրդին շատ ենք սիրում, ես օրինակ տարբերություն անկեղծ չեմ դնում։ Մեծացել եմ, մոտ 30 տարեկան եմ եղել, նոր եմ հասկացել, որ եզդին ու հայը տարբեր է։ Օրհնում եմ եզդի ազգին էլ սիրով, ինչ ասեմ, են լավագույնը։ Բայց ես քեզ շատ սիրեցի, ախպերս, քեզ շատ։ Իմ մանկության ընկերը Էդուլս, գիտես քեզ ոնց է, աշխատանքեր, ասում էր, ամեն ինչ անելու եմ, գամ Վարդանին տենամ, ախպերս։ Իրա հետ հատուկ էլի գալու եմ։ Всё, ախպեր ջան։ Լավ ախ։ Օգնական շուտ ոտի հանի քեզի բրատ ջան։ Սարի նման տղա ես, երկու հատ սարը կողմը պես պահել, ջիգերս, ախպերս, Աստծով։ Վարդան ջան, ախպերս։